Baron Sarkisyan բարևձեզ. Բարև. Պարոն Սարգսյան, ովքեր էին պաշտպանում Շուշին, Շուշիի անառիկությունը այս պատերազմական գործողությունների ընթացքում, ովքեր էին պաշտպանում? Հայտնի է, որ Շուշին գրավել այդքան էլ հեշտ չէր, որովհետև անտառներով, ձորերով, հա անգամ Ալիևը խնդրեց ռուս խաղաղապահներին, որպիսի ճանապարհ տան, որպիսի մտնեն Շուշի։ Ըստ էության, Շուշին գրավելը այդքան էլ հեշտ գործողություն չէր, դրա մասին փաստում են նաև ռազմական գործիչները, գեներալներ։ Այդ օրը, որ պիտի արդեն հարձակումը լիներ, մենք լսել ենք ժամը 5-ին։ Ինչ? Որ օրն էր դա? Երևի ամսի 7-ն էր, ճիշտ ասած այդ օրերը ես բանով, այն որ ասում եմ, քան խառնված էի, օրը մեջ էի, շուն շապ բաուր մեջ էի իմանում, բայց դե այն բանով, որ Շուշին ժամը 5-ից սկսեց են ռմբակոծել, իմ մեջ են եկավ են զգացումը, որ սրանք ուզում են մտնել Շուշի, չնայած արդեն բանում քարին տակ իրենց ձեռն էր, արդեն քարին տակ իրենց ձեռն էր, խաչմերուկում Շուշի խաչմերուկի մոտ բոյ էր գնում, քարին տակ Շուշի խաչմերուկում, ուրեմն ժամը 10:30-ի կողմերը, քանի որ մի հատ այնպես քարին տակից լեռնաշղթայով մի հատ կացան ենք ասում, էլի իզ գար, որ այդտեղով կարող էին իրենք մտնեին բանը, մտնեին Շուշի, նախորդ նախկինում մի չէս բանը ես սկսելը մի 10-15 օր ես այդ դիրք եմ պահել իմ տղաների հետ, ես արդեն վաշտ էին բանալել, 20 հոգի ունեի, ես վաշտով այդտեղ բանում էի, հետո ինձ ռեզերվ ուղարկեցի, որտեղ դժվար տեղեր կար, գնում էինք տղաների հետ, ուրեմն այդ օրը հանձնարարություն ստացա Սերյան Մուշերովիչի կողմից, որ գնամ այդ դիրքը մի հատ հետազոտման, հետախուզության, այդտեղ ծորի տղաները կային, մինամյոտ կար, այդ օրը ոչ թե պատահական, ասում Աստծո կանքն է երևի, ես գնաց սկիպի տենամ, ոչ ծորի բանը կա, տղաները կային, ոչ է մինամյոտը, ես չգիտեմ ծորի ինչ էր էլ անում, ինչ որ զենք է հետի օգտագործում, ուղակի պիտի և մի ունու ժամակ է տեղ սկել, գնաց հետի իրեք հոգով, պեսա որ քարին տակում արդեն թուրքերը, իրեն սպիտակ են բանը կամազը ջուղում փրփրում են, խոզ են կրակում, սենց արդեն ավիրում են, թալան են անում, ինչ էին անում, ու իրենց լեզվողը կանցում էին նոյց օգնություն, ասում է գետի կողքով եկեք, գետի կողքով եկեք, ես այդ երնաշտայր հետ կան լսել եմ, են կարտիկ կա, տղաները ասում են քարին տակում արդեն բաներն են, հայերը, ենա մտնում են բան, ասում չէ, բա թուրքեր են խոսում, այդ ժամանակ ուրեմն մեր որ տղաները սկսեցին սնայպերով աշխատել, ես մոտեցա դեպին իզը, որտեղ որ պիտի իրենք շարժվեն, մոտեցա ու տեսա, որ իրոք թուրքերի հետ տեղ, ես մտա մարտի մեջ, մարդը մեջ մտավ և արդեն զգացի իմ հարածս արդյունք էր հասնում, որտև գորալով իրենք գորում էին, վիրավորներ բան ունեին իմ կրակոցներից, ու տղաներն էլ արդեն օգնության հասան, երեմի 50 հոգի, այդ իզը 10 պիտի բարձրանային լեռնաշխայի վրա, գերեզմաններ կա, հայկական գերեզմաններն է, գործող գերեզմաններ, պիտի այդտեղով 200 հոգի էլ այդ իզի տակն էին, որ պիտի բարձրանային, եթե 10 ուշանայի այդտեղ, ուրեմը 250 հոգի մտնելու էին, այդտեղով գալու էին, մերկելուն էինք բավականին զորք ունեինք այդտեղ, մոբը կար Հայաստանից, Հադրութից, ինչ-որ բատալյոն կար այդտեղից, որտեղ այդ սարքիշերները մի քանի օր համիշտ դիմում էին, որ բանը մարդ տեղավորեմ այդ բաներում, բունկերներում, բանում սենցել ու տեղավորում էին 80, 100, 50, 60, այս սենց տեղավորված էին, ճիշտ է, տղաներից դիրքերում էլ կային, բայց դե այնտեղ ունեինք և ռեզերվել, ուրեմն սրանք մտնելու էին միանգամից այդ դեռնաշխայով բանում միանգամից մտնելու էին Շուշի, արդեն մարտերը գնալու էր փողոցային մարտեր, ու այդ ժամանակ շատ շուտ երի կարող ասես, որ մտածում եմ 10-15 րոպեիվա մեջ Շուշին գրավել ու բանը մեր զորքն է չհասցնի դուրս գա, ուրեմն իմ այդ ներկալնելը փրկել է Շուշի կյանքը, ես երևի մի ժամը 4-ի կողմերը եղել եմ այդ դիրքում, երբ որ տղաները եկել են, օգնություն եկել է, դասավորել եմ բոլորին տեղը տեղին, որտեղ ու կրակեն ինչ անեն, ու ես արդեն, երբ որ տղաներից եկած, ինձ արդեն ոնց որ ուզում էին անպայման այդ տեղից դուրս գամ, անպայման դուրս գամ ապահով լինելու համար, չնայած ընդդիմանը, բայց դե չէ իր կարավոր, ովքեր էին ցանկանում, որ դուք գնայիք, պարոն Սարգսյան? Մեր տղաները, ովքեր որ ճանաչում են, ովքեր որ գիտեն, որ Հայաստանի մոբը չէր իմանում, որ քաղաքապետն անմիջապես իրենց կողքը կանգնած, մեր տեղացի շուշեցիները գալիս բան էին անում, նկատի ունեք
Չէ, մեր կրվող տղաները, անմիջապես նրանք, ովքեր որ եկած կրվում էին, խնդրում ենք պարոն Սարգսյան, գոնե դուք գնացեք թիկունք, այնտեղից կազմակերպեք։ Ես էլ եթե տեղում կանգնած, այդպես միանգամից կապերի տալիս, որ պատրոն բերեք, բանը բերեք, գրանատ բերեք, պլիմոտը բերեք, օգնությունը եկեք, սա էլի սենց միանգամից, դե որ տարած ելորը քաղաքապետը անմիջապես բանի մեջ, մարտի մեջ, սա էլ սենց հասնում էին ինձ, էլի հասնում էին օգնության, և ենք անպարկը։ Այսինքն այդ Շուշիի պաշտպանության օպերացիան Սեյրան Օհանյանն էր գլխավորում։ Այո, պաշտպանություն ինքն էր ղեկավարում, ասում էր, ուղղապարտու են ասում էր, որ այն ժամանակ ես մասնակցել եմ ազատագրմանն եմ մասնակցել, պլանավոր էր ինձ, հիմա եկած պաշտպանությունն է, պաշտպանությունն եմ կազմակերպում, որ իմ բանով էս շատ հոյակած ձևի էլ սաղ տեղը տեղին միջի անգամ ռազմագիտական այն որ ասում բացատրում էր, ոնց պիտի լինի թիկունքի ու հարցը ոնց, ամեն ինչ էլի սենց իրեն այդ նիստուկացով, իրեն այն ու ասում կազմակերպչականով, իրեն այն փորձով ամեն ինչ տեղը տեղին տալիս էր։ Ես արդեն այդ մեկը չեմ կարողան, որովհետև այն պահից ես որ եղել եմ այդ մարտի մեջ, այդ մարտի տղաները, ովքեր կային ընդհանրապես քիզ անգամ նահանջելու չէին մտածում, ու ես կոնկրետ ինչքան այդտեղ եմ եղել, նահանջի բաներ չի եղել, հրաման չենք ունեցել, դե մարդն չել են, ասում եմ, երևի մի բանում 200-250 հոգի հենց այդ լեռնաշղթայի տակ եմ փրտվել, 50 հոգի գոնե ես գիտեմ, 35 հոգի միած սնայպեր ունեինք, Սասուն Սահակյան, այս Սահակյանն է ինքը հենց բանով կրակել, ափսոս ես տղան տեսորադրությամբ զոհված է, բայց դե քարին տակում են ինչքան որ կար, այդքանը որ ես տեսել եմ, ամերոնք հրետանիով, բանով, մինամիով, բան սա օգտագործել էին սաղ դրանց քարին տակում վերացնելու, և շատ լավ ջարդ են տվել, շատ հոյակա ջարդ էր եղել է տորը, թշնամու համար երոք որ դժողքի ձոր կայլի ասել, որ այդ տեղել է եղել, դեն հին ժամանակ 90-ական թվականներին, հունվարի 26-22 թվականին թուրքերը ասել էին արյունոտ ձոր, որովհետև 201 զոհ էին տվել իրենք այդտեղ։ Դե երևի գալիս է Շուշի հանձնման առաջի 90-ական թվականների քարին տակի պաշտպանությունը, քարին տակ հերոսական մարդը տվել է այն, որ հիմք է դրվել Շուշի ազատագրմանը, ու ես միշտ էլ ասում եմ, որ սա հիմք է և Արցախի պատերազմի հաղթանակներին, որովհետև այդ օրը թուրքի մեջքը ջարդել ենք այդտեղ։ Հիմա ես մեկն էլ կապում եմ նրա հետ, որ քարին տակը չի պաշտպան, լավ չի եղել, երևի ինչ-որ քարին տակցիների բանում դիմացը կանգնած է եղել, ինչ-որ բանակ է եղել կանգնած, թե ինչ անաղդը տղան կրվող տղաներ են եղել, նրանք նահանջել են, չգիտեմ ում հրամանով, թե ոնց, հետ մեկին չեմ տիրապետում, նահանջել են, քարին տակցիներն էլ ինչքանով էր լսել եմ, կանգնած կրվում էին ու հլա ասում էին բան արեք, Խաչեսեր Բարձունքին թող հրետանին աշխատի, որովհետև մենք էստեղ ժարիտ ենք անում ու հրամա կատարում էր, բայց քարին տակի տղաները մենակ էին մնացել։ Զորքը նահանջել էր քարին տակի։ Հա, քարին տակը արդեն այդ օրը երևի շատ ծանր, բանով դուրս է եկել, քարին տակից դուրս է եկել, որ արդեն եկել են թուրքերը լցրել քարին տակ։ Պարոն Սարգսյան, այսինքն զորքը նահանջել էր ու վերջում քարին տակի բնակիչներն էին պայքարում թշնամու դեմ։ Ոչ թե քարին տակի կրվող տղաները, բնակիչները արդեն որ վտանգ էր, բնակիչներին տեղահանել էին, տեղափոխել էին, մենակ մնացել էին։ Հայկական զորքներ պարոն Սարգսյան, թե պաշտպանության բանակի։ Ես այդ մեկին չեմ տիրապետում, բայց գիտեմ, որ այդ քարին տակի դիմացով, Սխնախի ու քարին տակի հատվածում կար, զորք կար տեղավորված, թե որն էր, ես այդ մեկին չեմ տիրապետում, բայց որ մի քանի անգամ իրենց վրա բանը մարդ են վերցրել այդ զորքը, ես որ լեռնաշղթայից նայում էի, ուրեմն իրենք են բաները, որ սուխը որ թողել էին,
այդ խլորը որ բաց էին թողել այդ ժամանակ տեսել եմ որ եկել են հարձակման մերոնք հակահարձակում բան են այդ ջարդը տվել են ու այդ տեղը շատ լավ աշխատել է մինամյուտը քանի որ մինամյուտը ինձ իմ մոտից էր աշխատում սրանք արդը հեռացել է քարին տակի սահմանից դուրս էր եկել երյուս խնախ ավետարանոց այդ գյուղերի սահմանում էր դեպի լեռնաշեն քիսի ստորոտներն էր գնացել Եվ պենց նորմալ կազմակերպում է, դրանից մի քանի որ առաջ զողվում է քարին տակի հրամանատարը, իրեն որդին ու գյուղապետը, որը որ էդել է ինչ-որ մի ձև ազդել, որ ոնց որ պաշտպանությունը լարջ կազմակերպի։ Այդ ինձ քարին տակը այդ հերոսական ճյուղը որ ինչնական ինստիտուտ թվականին 1700 բանի դեմ թուրքի դեմ կռվել է իրենց պաշտպանության նախարարը եղել է Լեռնաշխտայի վրա հրամաններ է տեղից էր տալիս ստես բանակ է ստես ջոկատներ մտել որ իրենց ազգային հերոսը այդ օրերը որ կար քարին տակում էր զոհվել այդ նույն քարին տակը ոնց որ չգիտեմ թե բանակը այդ բանը այդ զորքը դուրս է եկել դրանից է թուլացել թե ինչ ա եղել բայց քարին տակը չպետք է հանձնել քարին տակի հանձնումն էլ հիմք ա ծառայել որ արդեն շուշին բայց նշեմ որ իրենց կողմից շատ-շատ են եղել էդել ա եղել շատ-շատ են եղել ու իրենք էլ ամեն ձևի պատրաստ են եղել օրինակ շուշի քարե բանի ճանապարհը այդ երևանյան այդ դարպասի մոտ եղբայրս այդ մարտի մասնակցել է ու եղբայրս տղան եղբայրս զոհվել է իսկ տղան աղբորս մեծ տղան մեծ եղբորս տղան այդ տեղ եղել ասում են առավոտ շուտ ամեն ձևի բաներ սկսել են օգտագործել ու նմանապես ինձ երեք զանգել են Լիսագորի կողմից որ այդտեղի վրա հարձակվել են շատ ուժեղ զենքեր որ ասենք կարելի ասեմ մաքրմեր բաները սնայպերներով բանով ասենք աշխատում են ճիշտ է շատ իրեն կազմակերպված մեր շնամին ոչ մեկը իզնից սկսած միջև են հասարակ են մարդը չեն սպասել որ պիտի շուշին հազներ որովհետև հնարավորություն ունեին գոնե մի տեղաշոր հանելու անձամբ ես շատ հնարավորություն ունեի որովհետև Հայաստանից որ օգնություններ էր գալիս դատարկ մեքենաներ գնում կարող էի ես գոնե վեշեր ինչ որ մի բան հանեի տնից բայց նախ ասել եմ մտածել եմ այն որ մեր ժողովուրդը կմտածեն որ պես քաղաքապետը արդեն հանում է իրեն ունեցվածքը ուրեմն իմ բան այն չի ես հանուն դրա ոչ մի բան իմ զինվորական շորերս որ վերջի օրերն էի հակել արդեն միշտ ինձ գրաժդանսկի էի վերջի օրերն եմ հակել այդ շորերով եմ դուրս եկել ունեցված բան ինչ որ կար սաղ թողել ենք այնտեղ երկու մեքենա եմ թողել որ կարող էի հանեի տաուն տնա մեջ ամեն ինչ էլի 30 տարվա մեր հալալ քրտինքը որ թողել ենք այդտեղ չենք մտածել եւ ոչ մեկը չի մտածել ոչ մի շուշեցի չի մտածել որ կարող է բանը Հադրութից ինչ որ այդ դրան կանհասնեն այդտեղ նախ պիտի կանխվեր Հադրութում այդ պիտի Հադրութում դրա ջարդը տրվար գոնե Հադրութից մի քիչ էլ նահանջել են այդտեղ պիտի ջարդը տրվար որ շուշին ապահով լիներ թե չէ դերերքի ցավ եկել են հա դե տղաներն էլ գիտեք ոնց հիմա այն ժամանակվա 90-ական թվականների մարտը չէր ապրիլյան այն 16 թվականի ապրիլյան դեպքերի մարտը չէր հիմա սա այն ադրբեջանցին չէր կրվում սա օգտագործում էին Թուրքիայի բոլոր ռեվանսմա ամեն տեսակի զենք օգտագործում էին ճիշտ է տղաներին ես ընդհանրապես չեմ մեղադրում որովհետև մեկ այլի մարդը ինքը ասումա վախել ունի իրեն գլխավերևում երբ որ պայծում ան արգեր են պայծում չգիտես ինչ ձևի կոնկրետ այդ օրը երկու գլխից 1000 արգ ա պայտել բայց դե աստծուն փառք որ այդ օրը այդ քարին տակ այդ Լեռնաշխտայի վրա մենք ոչ զոհ էինք տվել ոչ վիրավոր ընդհանուր ունեինք 2 հատ զինվոր որ մեկի ոտն էլ ոլորվել մեկն էլ այդ ռումբը որ պայտել էր ականջները ոնց որ բան էր կանտուզայի տիպի բան էր այդ ենք ունեցել Դե երևի հետել է եղել, որ ամեն ձևի զենք օգտագործել են։ Ամեն ձևի զենք օգտագործում էր, դե ընկերը մահանը մամոտը ոնց է լինի ընկճվում են, ոնց է լինի մարդը վախը մեջ ընկնում, դե դրանից գուցե հենց հիմք ա ծառայ, որ նահանջեն։ Որքան բնակչություն ուներ Շուշին։ Շուշին վերջի տվյալներով 4646 բնակիչ ունեինք գրանցված
որից 3000-ը 51 ընտրող կար, եւ ընդհանուր մի 250-ից 300 շունչել կար չգրանցված բնակվում էին Շուշիում։ Ու կար օրինակ Հայաստանի Հանրապետությունից եկած շինարարներ, բանսեր, որ գալիս աշխատում էին, դրանք էլ ավելացրած։